Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Պարոն Մարկանյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք հեռավար այս հյուրույթին։ Մի քանի, այսպես ասենք, հրատապ կարգով հարցեր կան, որոնց հետ կապված կուզենք լսել նաև ձեր տեսակետը։ Մասնավորապես, ինչպես գիտեք, Երևանից արդեն տարածված տեղեկություն, որ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահը ԵԴ բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանին արգելել են մուտք գործել հայրենիք Զվարթնոց օդանավակայանից։ Ինչպես հայտնի է, Մուրադ Փափազյանը, այսպես ասենք, անցանկալի անձ է Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, եւ խնդրեմ, ինչպես կբնորոշեք այս որոշումը։ Շնորհակալ եմ նախարարտած հյուրավերի համար։ Այո, ուրեմն այդ լուրը չափազանց հետաքրքիր էր, գիտեք, կարծում եմ բացառիկ դեպք է, երբ հայաստանցի եւ մի հայ թուրքահայ, ով մեծ ներդրում է ունեցել հայդատի աշխատանքներով, պատերազմի 44-օրյա պատերազմի ընթացքում բոլորս վկայ ենք եղել, թե ինչպեսի մեծ ներդրում ունեցել Մուրադ ընկեր Մուրադ Փափազյանը Արցախի պատերազմը, ասես ասած, արցականքները Ֆրանսիայում ճիշտ կերպով ներկայացնելու եւ դրական աշխատանք է տարել բավական։ Նաեւ հայդատի աշխատակցությամբ իրենց տարած աշխատանք չափազանց մեծ է եղել, կարևոր պաշտոն է զբաղեցնում Ֆրանսիայի համայնքում։ Սա բացառիկ դեպք է նման մակարդակի մեկ անձ Հայաստանում համարվում է անցանկալի անձ եւ նրա մուտքը Հայաստան արգելում է։ Բայց եթե մի այլ դիտանկյունից վերջին շրջանում ես կարծում եմ ուստապարկերը մի քանի այսպես կոպիտ սխալներ են թույլ տվել, սա նույնպես իրենց հերթական սխալներ, թեև Նիկոլ Փաշինյանը ենթադրում էր այդպիսով մի տեսակ սուր է ճոճում դաշակցության հասցեին կամ ընդհանրապես ընդդիմության հասցեին եւ փորձում է ստանձնել Սփյուռքահայությանը կամ Սփյուռքից հնարավոր ըմբոստացման ձևավորումը, բայց իրենց կոպիտ սխալ այն եղավ, որ մի տեսակ, ինչպես արդեն դուք հայտացեցիք, շատ այսպես ուղղակի կերպով արդեն ցույց տվեց Հայաստանի իշխանությունների եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ եղած համադրումները, արդյունավետ նրանց քաղաքականությունների համընկնումը այս հարցում, հենց այնպես որ դուք նշեցիք, Մուրադ Փափազյանը բացի Հայաստանից երկու այլ երկրներում է անցանկալի անձ, Ադրբեջանում եւ Թուրքիայում, գուցե շատերը չգիտեին, բայց իշխանությունները այս հարցով Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները իրենց կանգնեցեցին Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների կողքին, որոնք բոլորը միասին անցանկալի անձ են հայտարարում Մուրադ Փափազյանին։ Ես կարծում եմ իրենց ցույց տված այս տխալով բացահայտեցին նաեւ այդ թաքուն համադրությունը, որ կա իրենց մեջ։ Չի բացառվում, իհարկե, գուցե դա ընդհանրապես ենթադրություն լինի, բայց նաեւ հնարավոր է, որ ասենք դա եղել է նաեւ Թուրքիայի կողմից ներկայացված նախապայմաններից մեկ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, քանի որ վերջնական Մուրադ Փափազյանը նրանց համար ճանաչման դեմք է եղել, ինչպես Գեղամ Մանուկյանն էլ այսօր գրած, ոչ միայն Մուրադ Փափազյանը, նաեւ նրա հայրը ճանաչված դեմք է, ընդհանրապես Փափազյանների տանիքը ճանաչված դեմք է Թուրքիայի համար ամբողջ այս տարիների ընթացքում ճանաչվածից հետո, հետաբար դժվար կարելի է ենթադրել նաեւ, որ սա ուղղակիորեն դրված նախապայմաններից մեկն է եղել։ Չի բացառվում նաև դեր կդինեն ուրիշ անուններ այդ ցուցակի մեջ, որը ներկայացվել է, ասենք ներկայացվել է իր Հայաստանի իշխանությունների, որոնք պետք է համարվեն անցանկալի անձ։ Հետարքիր է, որ սա հաջորդում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Մուրադ Փափազյանը ինչպես ասում, մայիսին եղել էր Հայաստանում, ուրեմն Փարիզի քաղաքապետի հետ միասին Երևանում, պատվիրակության Երևանում էր, որից է խնդիր չեղել, իսկ հիմա միանգամից այս վերջին այսի ժամանակ միանգամից հայտնաբերում են, որ ինքը անցանկալի անձ է։ Ես կարծում եմ այստեղ նաև շատ հստակ համադրումներ կան թուրքական իշխանությունների հետ։ Դաշնակցության արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեն հաղորդագրություն է տարածել եւ նշել այսպես. Լևոն Տեր-Պետրոսյանական օրերի հունդայի վարկագիծը հիշեցնող այս կեցվածքը անպատասխան չի մնա։ Արդյոք դուք եք տեսնում զուգահեռներ։ Շատ բնական է այս զուգահեռները, քանի իհարկե ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանի, այլ այս հալածանքները սկսվել են դեռ բոլշևիկների շրջանից, բայց գիտեք, այս մարդիկ մի բան մոռանում են, որ բոլշևիկները հալածանքները սկսեցին դաշնակցության դեմ, իրենք գնացին, բայց դաշնակցությունը մնաց։ Լևոն Տեր-Պետրոսյանը փորձեց 94 թվականին դաշնակցության ղեկավարներին նույն ձևով անցանկալի անձ հայտարարելով, բանտերը նստեցնելով սանձել նրանց աշխատանքը Հայաստանում եւ նրանց հալածանքները ենթարկել, ու մենք տեսնում ենք Լևոն Տեր-Պետրոսյանը ՀՀՇ-ն վերածվեցին քաղաքական դիակների այսօր, բայց դաշնակցությունը այսօր համարվում է դիմադրության շարժման առնվազն շարժիչ ուժը եւ գլխավոր մասնակիցներից մեկը, եւ շատ պարզ է, որ այս զուգահեռները այո կան, եթե նայենք այն մարդկանց, ովքեր այսօր իշխանության մեջ կանգնած են Նիկոլ Փաշինյանի կողքին, շատ բացահայտ է, որ նաեւ դա կարող է լինել սխալ խորհուրդների արդյունք, ասենք Վիգեն Խաչատրյան, ես ինչ գիտեմ, Անտոնի Քոչարյան,
Անունից շարակեմ Գրզո, Գագիկ Ջանգիրյան, նրանք բոլորը ցինքիտեք հայտի կարկառուն դեմքեր են Լևոն Տեր-Պետրոսը, ու չի բացառում որ իրենց այդ նախկինից եկած այդ սխալ մոտեցումներն են, խորհուրդներով են նաև այս իշխանության ուղղորդում այդ կապակցությամբ։ Հիշեք Գագիկ Ջանգիրյանի վերջին հարցազրույցի վերջում, ինչպես էր արտահայտվեց այդ հայտի ձայնագրության վերջում Ռոբերտ Քոչյանի ու նաև դաշնակցության անունից, որ ինքը վիզա դրել ամեն ինչ անել, որպեսզի նրանք ծրան իշխանության։ Ես կարծում եմ այդ բոլորը պետք է մեկ այդպես շրջագծի մեջ նայել այդ հալածանքները, ասում եմ, նաև թրկական ազդեցությունը կա, նաև սխալ խորհուրդները կան այսօրվա իշխանության մեջ կանգնած մարդկանց։ Քանի որ ասում եք մայիսին պարոն Փափազյանը եղել է Հայաստանում եւ որևէ խոչընդոտի չի հանդիպել, բայց այսօր ահա նա անցանկալի անձ է համարվում, սա կապում եք նաեւ թուրքական ու ադրբեջանական ազդեցության հետ, օրերս կայացավ Փաշինյան-Էրդողան հեռախոսազրույցը միմյանց գալիք տոների հետ կապված շնորհավորանքներ, խնդրեմ անդրադարձեք սրան նաեւ եւ արդյոք դուք այստեղ էլ կապը տեսնում եք։ Ասում ենք բոլորը ինչ-որ գործընթաց է, որը սկսվել է եւ սկսվել է թափը ստանալ, եթե նկատեք հակվես հայ-թուրքական հարաբերությունների գծով ավելի մեծ թափով է առաջ ընթանում, Հայ-Ադրբեջանը մի քիչ առաջում դանդաղ է գնում, կարծում եմ այդտեղ մտածում են ավելի գուցե խնդիրները ավելի քիչ են հնարավոր ավելի արագ գնալ, եւ այո, այդ հեռախոսադրույցը տեղի ունեցավ եւ այդտեղ քննարկումներ եղան եւ կարծեմ բոլոր սրանք, այո, ինչ որ գործընթացի սկսվել է, ինչ որ նախապայմաններ է, որը արդեն իսկ Հայաստանի կողմից դրանց բավարարությունը տրվել է, որ մենք արդեն այդ նախապայմանների փուլը թողել ենք դիկունքում, քանի որ ինչպես արդեն խոսվել է եւ կարծեմ բոլորս են վստահ ենք, որ այդ նախապայմանների խոշոր մեկ մասը Հայաստանի իշխանությունները բավարարել են եւ հիմա արդեն անցում են կատարում երկրորդ փուլին, արդեն երկու երկրների մակարդակում ուղղակի շփում է լինում, որը եթե չեմ սխալվում 2009 թվականից հետո հայտնի արձանագրությունից հետո սա բացառիկ դեպք է, որը տեղի ունեցավ եւ ես կարծում եմ սա հետո ավելի թափ է հաղորդվելու ու կկրկնում եմ նաեւ չի բացառում որ այդ հալածանքները որ կան Եվրոպայի ընդդաշնակչության գործիչների նկատմամբ, որոնք տարիների ընթացքում հատկապես իրենց ալուները առաջացած է եղել ցեղասպանության պահանջատիրության հարցով նրանց դեմ ստեղծված հալածանքները, ես կարծում եմ այո, բոլորը սրանք խոսում են ինչ-որ գործընթացի մասին, որ շատ արագ թափ ստանալով առաջ է գնում եւ փորձում են միջև ժանակ եւ Փաշինյանը կա գոնե հասնեն ինչ-որ համաձայնությունների այդ թրկական հարաբերությունների հարցում։ Կարգնյուս հարցերին, ինչպես գիտեք, քաղաքացիական պայմանագիր ընդդիմադիր պատգամավորներին մանդատի ձրկելու հետ կապված սահմանադրական դատարան է որոշել դիմել։ Իհարկե խոսքը ոչ բոլոր ընդդիմադիրների մասին է եւ կա տեսակետ, որ այս կերպ իրենք փորձելու են պարակտում գցել ընդդիմության մեջ։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Կարծում եմ այսօր արդեն բացահայտեմ, որ իրենք արդեն այս հարցում են նույնպես ձախողեցին եւ ծնկի եկան ընդդիմության դիմաց։ Երեկվա հայտարարությունները, որ տարածեցին, ուղղակիորեն խոսում այն մասին, որ իրենց թիմի մեջ խլուջ անորոշություն է տիրում այս հարցում։ Սկզբում հայտարարեցին, Ալեն Սիմոնյանն ասաց, որ բոլոր պատգամավորների մանդատի ձերկելու հարցն է դրված սեղանին, հետո հայտարարություն դրեցին, եթե հիշեք, ազգային ժողովի կայքի վրա, մի քանի քիչ հետ քինցած հայտարարությունը հերացրեցին, հետո խոսեցին, որ չէ, 33 պատգամավորի մասին չի, 14 պատգամավորի մասին է, հետո երեք ազգային ժողովի խորհրդի նիստ գումարեցին, նիստից հետո պաշտապես հայտարարություն եղավ, որ հարցի քննարկումը մեկ շաբաթով հետաձգվել է իսկ օրենքի, քանի որ եթե պատգամավոր չի ներկայանում բացառությանաբար մեկ շաբաթով պետք է քննարկումը տեղի ունենա։ Իսկ հետո Ռուբեն Ռուբինյանը, հետո նաև Անելսա Քրաչի Հակոբյան արձազուտներ տվեցին, ասացին, որ մենք առաջին խնդիրը փակել ենք եւ չենք որոշել դա տանելու։ Գիտեք, այս անորոշությունը տարբեր տեսակի հայտարարությունների շատ խոսում է այդ մարդկանց այն իրավիճակում, որին հայտնվել են։ Ես այսօր էլ գրել եի, իսկ հայկան առած ասում է, «Իշին նստելը մի այբ է, իշնելը երկու այբ»։ Այս մարդկանց վիճակի մը ուղարկի այդ վիճակում են հայտնվել, մի բան արել են, հիմա չգիտեն տակից ինչպես դուրս գալ, քանի որ իրենք էլ գիտեն այդ քայլը շատ խիստ արտական կես տանալու եւ հնարավոր չի այդպես հանգիստ դնել 330,000 քանի հազար մարդու տված քվեներ անտեսել, մանդատները որ տվել են անտեսել եւ դրանք փորձել հետ վերցնել, անկախ դրանից ինչ ձեվաչափով կլինի։ Նաեւ իրենք մոռացել են, որ հենց ճամանադրական դատարանի մեջ իրենք մարդ են նստածել, դատավոր Վահե Գրիգորյանին, իրենց կողմից ներկայացրած, եթե հիշում եք, որը մեկ տարի բոյկոտել էր նիստերը համանդրական դատարանի, չէր մասնակցում դատարանի նիստին, աշխատավարձը ստանում էր, պարգևավճարները ստանում էր, բոյկոտը ներկայացրել էր որպես խաղաղ։ Իրենց իրեն հրճակել էր համանդրական դատարանի նախագահը։ Այո, իրեն հրճակել էր համանդրական դատարանի նախագահը, այո, եւ չէր մասնակցում նիստերի այդ ամբողջ հնարավորություններից, այն օգտվում էր եւ դա որպես իհարկե քաղաքական բողոք արտահայտելու
օրինական միջոց էր ներկայացնում եւ այսօր իշխանության դիմադիրները նույն գործն են ասում, որ սա Մայր Գրիգորյանն արել է։ Շատ պարզ էր, որ նույնիսկ ճարտարական դատարան, եթե գնար այս հարցը, նույնիսկ Մայր Գրիգորյանը չէր կարողանալու այս հարցի դեմ որևիցե առարկություն բերել, քանի որ ինքը նույն ձևաչափից օգտվել էր։ Հետո այս մարդիկ հասկացան, որ այս արածը ճարապես որևէ արդյունք չի տալու, վերջում իրանք են էլի խայտառակ դառնալու սահմանադրական դատարանում, գնալու են այնտեղ, սահմանադրական դատարանը մերժելու է, վերադառնալու է։ Հիմա փորձում են ամեն կերպ այդ խնդիրը մի տեսակ բարդակել։ Իտե հիշեցնեմ, որ ուշակուցի շատերի տեղացին է, որ ազգային ժողովում հակառակ Վահե Գրիգորյանի, որ ամբողջ իր աշխատավարձը ստացել էր այդ ընթացքում, պարգևաբճարներ ստացել էր, նույնիսկ ինքնաշարժի բենզիններ ստացել, եթե չեմ սխալվում, որ տրամադրվում էր, ուրեմն ընդդիմադիր պատգամավորները որևէ մեկը պարգևաբճար չի ստացել այս ընթացքում, նաև ինչպես Արտիկ Մինասյանն էլ հայտարարեց, այս աշխատավարձերի 60%-ը բացակայությունների պատճառով պահվել է եւ իրեն ստացածը թարապես միայն 40%-ն են իրանք աշխատավարձից ստացել, հետեւաբար սա էլ հետական շուտն է, որ տարածվել է իշխանությունների կողմից։ Ես գիտեք, սա կարծում եմ առաջի պարտությունը չէ, որ այս կուսապարկերը կրեցին, վերջին 2011-2012 չափական կարծում։ Այո, այո։ Ես ասացեմ, երրորդ պարտությունն է, որ այս կուսապարկերը կրում են, շատ հետաքրքիր է։ Ուզում եմ շատ ուղղակիորեն շեշտեմ, որտեղ շատերը հիասթափված են դիմադրության շարժումից, մտածում են այս շարժումը, որ ձևավորվեց ապրիլ ամսվանից հետո, որևէ արդյունք չի տվել։ Այո, կարող է այն շոշափելի արդյունքը, որ սովորական շարքային քաղաքացին կարող է նկատել, ասենք իշխանությունների հերացումը, դա չի ստացվել, բայց կողմնակի չափազանց մեծ ներկերուներ է եղել, օրինակի համար հենց հայերենի քրականացման մասին այդ օրենքի այսպես առանց այդիջավ ինչու դերեցին, ինչու անեցին, եթե իշեք, այնքան էր այդ օրենքի վրա իրենց պնդումը, որ միջև սահմանադրական դատարան գնացին, սահմանադրական դատարանը հաստատեց, որ հակաս սահմանադրական չէ, սկսեց գործադրվել քրական գործեր հարուցեցին, ու մի գեղեցիկ օր իրենք եկան հայտարարեցին, որ մենք հիմա այդ օրենքը այլևս չենք գործադրում։ Կամ Գագիկ Ջահանգիրյանը միանգամից առաջի օրը, ուրեմն հայտարարումը գալիս ՓԲԿ-ով փորձում արդարանալ, մյուս օրը պարզվում է, որ վիրատությունների ենթարկվում, հաջորդ օրը այնքան ծանր հիվանդություններ ունենում, որ պարտավորվում է հրաժարվել, կամ այս նույն մանդատների հարցը։ Գիտեք, ես կարծում եմ, սրանք բոլորը ինչ որ նաև դրսի ճնշումներ են, որ դիմադրության շարժման տարած աշխատանքի արդյունքում իշխանությունների վրա կուլիսներում իրենց վրա գործադրվում է, հատկապես ժողովրդավարության հետ կապված, քանի որ Եվրոպան նույնպես ես կարծում եմ արևմուտքը մնացել է այսպես երկու բանի արանքում, մի կողմից խոսել է Հայաստանում ժողովրդավարության մասին, մի կողմից նման բացահայտ կերպով ժողովրդավարության ոտնահարումներ է տեղի ունենում, ու հիմա բաց հրապարակավ հայտարարություն կատարելը, մենք պարսկերում իառած ունենք, ասենք ճիշտ կարծես դա ներդրում, դուք նայում եք երկինք, ֆրկում եք, այդ թուքը վերադառնալու ան դուրս ձեր ճակատին, Եվրոպայի առածը նույնն է դինելու, այսինքն եթե հիմա հայտարարություն տա փորձի դատապարտել նման մեկ վիճակում հայտնվելու, ես կարծում եմ կուլիսներում իրենք իշխանությունների ճնշման տակ են դրել, զիջումների գնալ ընդդիմության դիմաց, ինչպես ասել ասացի արդեն երրորդ պարագան մենք ականատես եղանք, վստահ եմ, որ շարունակության մեջ մենք դեռ նորությունների ականատես են դնելու այս կապակցությունը։ Պարոն Մարգարյան, բայց տեսեք, կա նաև այսպիսի տեսակետ, որ Նիկոլ Փաշինյանը ծուղակ է նախապատրաստել եւ ինքը ամեն ինչ անում է, որպեսզի գնա արտահերթ ընտրությունների, եւ երեք պարոն Ղազարյանը մեզ մոտ եթերում ասաց, այս անգամ Նիկոլ Փաշինյանը 100%-ով ձայներ կհավաքի եւ իր նպատակն է գնալ արտահերթ ընտրությունների։ Դա, այսպես, գիտեք, իրենց հետ ինչ խոսում եք, իրենք ասում են, մենք ժողովրդի մանդատն ենք ստացել եւ առաջնորդում ենք բացառապես այդ մանդատը։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Չեք մի տեսակ, երբ խոսում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, բոլորը դրանից սարսափելի նաբանում, բայց ես կարծում եմ, դա ինչ-որ փուլում մեզ համար անխուսափելի է դինելու, այսինքն իշքան էլ որ փորձենք դրանից խույս տալ, մենք կանգնելու ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների երևույթի դիմաց, դա անխուսափելի է դինելու։ Բայց Հայաստանում իշխանապետություն այնուամենայնիվ, իշքան էլ որ փողոցով ճնշումը լինի, վերջին հարկով այս ազգային ժողովը պիտի, եթե պիտի ինչ-որ փոփոխություն լինի իշխանության մեջ, դա լինելու է, ես կարծում եմ, արտահերթ խորհրդարանական ընտրությունով, բայց կարևոր մեկ հանգամանք, որ պիտի նկատի առնենք, սարսափելին այն է, որ այդ արտահերթ խորհրդարանական ընտրությունները տեղի ունենան Նիկոլ Փաշինյանի իշխանության ռեկին եղած ժամանակ, այսինքն ինչպես որ արդեն երկու անգամ ինքը կարողացել է դանել պահել պաշտոնակատարի հանգամանքը եւ ինքը կազմակերպել այդ ընտրությունները, պիտի անել այնպես հնարավորինս, որ գոնե այսպես թե ներքին եւ երբեմն փոխարում նաեւ գուսարտակին ճնշումներ բանեցնելով Նիկոլ Փաշտանի վրա, որ ինքը, այսինքն եթե հրաժարական է տալիս եւ մենք գնում ենք դեպի արտահայտ խորհրդանական ընտրություններ, ինչպես արդեն ձևաչափը կարծում եմ մասապ կա
ժամանակավոր ինչ-որ կառավարություն լինի եւ այդ ժամանակավոր կառավարության մեջ ինքը որևէ դերակատարություն ունենա, ես կարծեմ սա այն ձևն է, որ մենք պետք է գնանք հասնենք դրան։ Շատ բնական է, որ եթե իր մասնակցությամբ արտահայտ խորհրդանական ընտրություններ լինեն, ինքը լինի վարչապետի պաշտոնակատար, մենք նույն իրականության դիմաց ենք կանգնելու, ինչ որ եղավ, ասենք 2018 թվականի դեկտեմբերին, 2021 թվականի հունիսին։ Այո, դրա համար պետք է բացառել, նորանկախ Հայաստանի պատմության մեջ ընտրություններով իշխանապողություն չի եղել, պարոն Մարգարյան։ Չի եղել, բայց միտեղ պետք է լինի, չէ՞, այս փակ օղակը պետք է միտեղ փակ բացվի, այսինքն այնպես չի, որ մենք հավիտյան պիտի մնանք այս փակ օղակի մեջ, ինքներս մեզ հավոզելով, որ Հայաստանում արտահայտ խորհրդանական ընտրություններով իշխանություն չի փոխվելու, ու հենց այսպես ինքներս մեզ համոզենք մնանք այստեղ։ Մի ինչ-որ օր մենք պետք է անցում կատարենք այդ փուլից և հասկանանք, որ կարելի է նաև արտահայտ խորհրդանական ընտրություններով կամ խորհրդանական ընտրություններով իշխանություն փոխել։ Գիտեք, երկու ձև կա իշխանությունների փոխելու, կամ խորհրդանական ընտրություններով է, կամ հեղափոխությամբ։ Մենք հեղափոխության դարը փորձ ունեցել ենք արդեն, գիտենք դա ինչպես ինչ է բերելու, հեղաշրջումը վտանգավոր տարբերակ է, կա խորհրդանական ընտրություններ, բայց ասում եմ, պետք է անել հնարավորինս փողոցում ճնշումը պահելով, նաև ես կարծում եմ արտաքին ճնշումներ գործադրելով, ես այդ գործոն ուզում եմ հիմա կարևորեմ, քանի որ Իշխան Սաղաթելյանի հետ կարծեմ Եվրոպայից էր այդ կապակցությամբ մեզ տվել են դրական չափազանց կարևոր ինչ-որ արդյունք, արտաքին ճնշումները գուցե հնարավոր լինի խստացնել այդ իշխանությունների դեմ, և նրանց ուղարկանել են ուղղությամ, որ Նիկոլ Փաշտյանը հասկանա, որ ինքը Հայաստանի ապագայում որևիցե քաղաքական ապագա չի կարող ունենալ, և ինքը պարտավոր է դուրս գնալ և ցույց տալ, որպես այդ օղակը բացվի և են կարողանանք ընտրություններով անցնել դեպի առաջ։ Պարոն Մարգարյան, երեկ նաև մեզ մոտ տեսակետ հնչեց, որ Փաշինյանը իր համար երկրորդը չունի, այսպես ասենք, իր թիմում, և սրանով է նաև պայմանավորված վերջինիս տիկնոջ, այսպես ասենք, ակտիվությունը, այցերը, Սյունիք, Ֆրանսիա, մի խոսքով, խնդրեմ ձեր տեսակետը։ Իրանք փորձում են այդպես ձևացնել, որ ինքը միակն է եւ որպես ալտերնատիվ ունի իր համար եւ այլն ցանկ չկա իր համար, բայց ես չեմ կարծում այդպես լինի, այսինքն ինչ որ փուլում, եթե իրենց քաղաքական թիմը փրկելու հարց դրված լինի ստեղանում, գուցե նաեւ Նիկոլին զոհաբերելու հարցն է նույնպես այդպես տեղի վերջապես, ճիշտ է Նիկոլի մայր իշխանության ղեկին է, բայց գիտեք նրան հողանավորներ կան, ովքեր այդ իշխանության միջոցով նաեւ իրենց տնտեսական ֆինանսական շահերն են ապահովում, եւ եթե Նիկոլի պատճառով այն փող իրենց տեսած այս իշխանությունը հայտնի վտանգի տակ չի բացառում, որ իրանք նույնպես փորձեն Նիկոլին կողտնել։ Եվ սպարտում եմ նաև Եվրոպայից այդ ճնշումները, ինչպես առաջ ասացի, կա իր վրա, որ եթե կամ կարող ես պետք է խորհրդարանը վերականգնես բնական գործընթացը, կամ եթե չես կարող, խնդիրը դու ես պետք է գնաս, քանի որ իրենք վերջնակով Նիկոլ Փաշինյանը Հայաստանում հայտնվել է իշխանության ղեկին, իրեն աջակցում են ոչ թե իր գեղեցիկ դեմքի համար, ոչ թե իր թրաշքի համար, կամ իր ես գիտեմ ունեցած կրթության կամ գիտելիքների պատճառով։ Պարզապես ինքը եկել է ինչ-որ բաներ իրականացնի Հայաստանում, և այդ բաների բանավոր բաժինները, կարևոր բաժինները, բանավոր կերպով համաձայնություններ, պայմանավորվածություններ ձեռք են բերվել, ինչ-որ պետք է հանձնվի, հանձնվել է, իսկ մենք հիմա դրանց օրինականություն տալու փուլում ենք գտնում, իսկ այդ օրինականություն տալը պետք է լինի անպայման ազգային ժողովի միջոցով, դրանից դուրս չի կարող իրականացնել։ Սա Եվրոպան էլ հասկանում է, Արևմուտքն էլ հասկանում է, գուցե հավանաբար Ռուսաստանն էլ հասկանում է, և այս ձևաչափով ազգային ժողովում չի կարելի որևէ ստավանագծման կամ ստավանաստման մասին համաձայնագիր կամ խաղության մասին համաձայնագիր ստորագրել այն խորհրդարանում, որտեղ չկան դիմություն, որտեղ ներկա է մեկ կուսակցություն։ Սովորական օրենքներ կարելի է տևական ժամանակ ընդունել, դրանով ուրախանալ, հայտարարություն անել այս ազգային ժողովում, բայց համազգային բնույթ կրող նման կարևոր փաստաթղթեր այս ձևաչափով ազգային ժողովում բոլորն էլ գիտեմ, որ հնարավոր չէ։ Ես կարծում եմ հարցը դրված Նիկոլ Փաշինյանի դիմաց ամեն գնով ինդիմությանը վերադարձնել ազգային ժողով, վերականգնել ազգային ժողովի բնականոն կյանքը, իսկ ընթացքը, իսկ եթե դա չի կարող, ես չեմ բացառում, որ նաև ուղղակի ճիշտ կերպով աշխատող ազգային ժողով ունենալով և իրենց նախագծեր օրինականացնելու համար, նրանք նույնիսկ փորձեն Նիկոլ Փաշինյանից անցում կատարել դեպի առաջ, նրան թողնել թիկունքում, ձևավորել նոր խորհրդարան, որպեսզի հնարավոր լինի ավարտին հասնել։ Ովքեր ընդդիմությունը, թե հենց իր ԿՊ-ը։ Թե կարող է պատահել ԿՊ-ն, թե Արևմուտքը, թե նրանք, ովքեր ինչ-որ ծրագրել են, իրականացնում, գիտեք, վերջնաշխով բոլորս էլ գիտենք Նիկոլ Փաշինյանը ինչ-որ նախագծեր այդ ամբողջ 4 տարի ընթացքում իրականացել, Արցախի հանձնելը, թայթերական հարաբերությունների կարգավորումը, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը, Նիկոլ Փաշինյանը եկել էր, որ այս խնդիրները պետք է կարգավորեր, ամբողջ այս հեղաշրջում, այս 4 տարվա դժբախտությունը մեզ հետ պատահեց, պիտի բերեր մեզ հանգեցներ այստեղ, իսկ հիմա
ասում եմ, դրանց օրինականություն տալու վերջնական փաստաթղթերով ձևավորելու հարցն է դրված սեղանին։ Մենք առայժմ գտնվում ենք այն փուլում, իսկ մի քանի անգամ էլ ասենեմ, որտեղ այն իրավիճակում, երբ, ասենք, 1954 թվականի մայիսից հետո Ադրբեջան էր գտնվում, պարտվել էր տարածքներ զիջել, եսիչ մեզի, եսիչ տեմ, շատ բաներ էր կործել, պարտված իշխանության, բայց նրանք այն օրը հասկացան, որ չպետք է որևիցե փաստաթուղթ օրինականացնեն, չպետք է որևիցե փաստաթղթի տակ իրենց ստորագրություն ունենան, քանի որ եթե մեր հաղթանակը օրինականացվեր, ամեն ինչը վերջանալու էր Ադրբեջան։ Նրանք ժամանակ խլեցին 27 տարի, մինչև կարողացան, ասենք 2020 թվականի պատերազմով իրավիճակը փոխել։ Ու հիմա իրենք շատ լավ են գիտակցում, որ այդ ժամանակը մեզ չպետք է տան։ Պիտի ինչքան հնարավոր է, քանի որ մենք գտնում ենք ցույց պայմաններում այդ փաստաթղթերը, այդ ստորագրությունները, ազգային ժողովի համաձայնությունը, վավերացումները մեզանից տանան։ Այլապես ժամանակի ընթացքում հնարավոր է, որ իրավիճակ փոխվի Հայաստանում ու ամեն ինչը մտնի մի հատ այսպես փակուղու մեջ, եւ այս ընթացքը էլի սկսի ձգձգվել, հենց այնպես, որ 27 տարի հակառակ կողմից էր ձգձգվել, հիմա 27 տարի մեր համար մենք փորձենք ձգձգել ասինքան հաջորդ իշխանությունները։ Հետո ես կարծում եմ, նրանք փորձում են ինչքան հնարավոր է շուտ հասնել այդ վերջնական փաստաթղթերին, իսկ այդ վերջնական փաստաթղթերը այս ազգային ժողովի ներկա ձևաչափով չի կարելի անել։ Ընդդիմությունը կամ դիմադրության շարժումը հասցել է դրան, որ կասեցել այս հաստատանքը իր բացակայությամբ ազգային ժողովում, այս ամբողջ գործընթացը հիմա մի տեսակ փակուղի է մտել գոնե հայ-ադրբեջանական հարցում, այդ համաձայնագրերի ստորագրումը։ Մինչև այն ժամանակ, որ ընդդիմությունը չվերադառնա խորհրդարան, նրանք չեն կարողանալու որևիցե նման հարց խորհրդարանում քննել։ Հետևաբար ես ընդդում եմ, հիմա հարցը դրված Նիկոլ Փաշտյանի դիմաց Արեմուտքի կողմից ընդդիմությանը վերադարձնել ազգային ժողով։ Այս ամբողջ պատմությունները, որ սարքում են մի օր Փաշտյանից զրկել, մի օր մանդատից զրկել, առայժմ ստանդարտի տեսքով բաներ են վախեցնելու և ընդդիմությանը վերադարձնելու։ Բայց եթե դա չտեղի չունենա, ես չեմ բացառում, որ այո, պետք է ձևավորվի նոր ազգային ժողով և արտահայտ խորհրդանական ընտրություններ հոկտեմբերի են լինելու։ Բայց պետք է անենք այսօր քաղաքական ճգնաժամ։ Ինչպես? Այսօր կա քաղաքական ճգնաժամ։ Բնական է քաղաքական ճգնաժամ կա, ինչպես կարող է չլինել։ Դուք միած հայտարարեք այսօրվա իրավիճակը 2020 թվականի, ասենք, մեկ տարի առաջվա իրավիճակի հետ։ Ինչպես Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի ծնվա մարտին ապրիլին էր, որ հրաժարական տվեց, այն պատճառաբանությամբ, որ քաղաքական ճգնաժամ կա, եւ քաղաքական ճգնաժամը լուծելու համար ինքը գնում է արտահայտ խորհրդանական ընտրությունների, մոտավորապես ասենք 2021 թվականի ապրիլին, եթե չեմ սխալվում։ Այն օրը ինչ ճգնաժամ կա։ Բանակը հրաժարականն էր պահանջել, բայց հրաժարվել էր հրաժարականներից։ Ազգային ժողովը նորմալ աշխատում էր։ Մի շրջան բարգավաճ Հայաստանը բոյկոտեց, բայց հետո սկսեց ազգային ժողովում գնալ։ Ընդդիմությունը ազգային ժողովում նստած էր, բնականոն կերպով աշխատանք էին տանում, օրենքներ էին ընդունում։ Հիմա հայտարարեք այդ իրավիճակը, ինչ այսօր Հայաստանում գոյություն ունի։ Ազգային ժողովը բարի իսկականի մասով գոյություն չունի, ընդդիմությունը բոյկոտել է, քաղաքական այդ ճգնաժամը գոյություն ունի, հասարակության մեջ նույն պարակվածությունը գոյություն ունի։ Հետաբար քաղաքական ճգնաժամ ոչ միայն գոյություն ունի, այլ եթե հայտարարենք մեկ տարի առաջ, բայց շատ ավելի սոցիալի եւ ֆասիկ կերպով այսօր գոյություն ունի։ Թեև իրենք փորձում են ամեն ինչը նորմալ ձևացնել, այնպեսի տպավորություն ստեղծել իրենք իրենց համար ծափահարել, որ որևիցե խնդիր չկա, բայց իրականության մեջ այդ ճգնաժամը շատ խորն է, իրենք էլ ազգում են, եւ այդ ճգնաժամից դուրս գալու համար է, որ այսպես ծովում խեղդող մարդունման ձեռքը կցում են, ամեն հնարավոր միջոցից օգտվում են իրենց փրկելու համար, ասում են մի օր Պաշտոնից զրկել, մի օր մանդատից զրկել, մի օր Մուրադ Փապազյանի մուտքը արգելել, վաղը չգիտեմ ինչ են փորձելու անել։ Իսկ ասում եմ, այդ քաղաքական ճգնաժամը խիստ գոյություն ունի։ Վստահ եմ ցանոթեք նաև Նիկոլ Փաշինյանի եղբայրները, մեկը $100 հեկ է գնել, որը տարվա կտրվածքով 200 միլիոն դրամի էլեկտրաէներգիա է տալիս, էներգետիկա է տալիս, մյուսը Տավուշում հողատարածք է գնել եւ այսպես հանգստյան գոտի է հիմնում։ Մի իշխանություն, որը եկավ վերջ կոռուպցիային, վերջ թալանին վանկարկումներով, բոլորի թալանածը վերադարձնելու ենք բարձ ժողովրդին, ահա այսօր մենք տեսնում ենք այսպիսի իրողություն։ Ձեր կարծիքը։ Բազմաթիվ միայն մեկ օրինակը նշեցիք, օրինակները բազմաթիվ են, այն բոլոր բաների, որ իրենք ասել են ու ճիշտ հակառակն են արել։ Golden Palace-ի հյուրանոցի պատմությունը արդեն գիտեք, ցախկաձորինը ով գնաց, Հովիկ Աբրամյանի առանձնատան գնումը ու միջոցով իրականացրել, դրանք ինչ փոխկապակցություն ունեն իշխանությունների հետ, որտեղից են գալիս դրանք, կամ երեք առակաչափերի հարցը, եթե իհեք, ուրեմն հաշիկետ էին կապում 50-50 հարցերը կար, հիմա պարզվեց, որ դա էլ Նիկոլ Փաշտինյանը յուրացրեց, արեց պետական առումով, իհարկե այդ էլ հետաքրքիր հանգամանքն է, այդ արդյունքը կարելի է դրա մասին նույնպես խոսել։
Գիտեք, սա միայն բացառիկ դեպք չէ այդ մարդկանց կոռուպցիան։ Ես հուստով եմ մի օր շատ շուտ տեղին են այս իշխանապողությունը ու նրանք, ովքեր հավատում են, որ այս իշխանությունները մաքուր են, թափանցիկ են, ես կարծում եմ այնպիսի սոցկալի բացահայտումների դիմաց կկանգնեն, որ նույնիսկ ասենք մոռանան նախկիների հետ կապված պատմությունները, քանի որ նախկիների կապացության որևիցե սոցապելի փաստեր չներկայացրեցին, բայց այս մարդկանց կատարած այնպիսի ուղղակիորեն դրված է բոլորից արդի առաջ, որ կարծում եմ դրանից որևէ խուսափում չի լինելու և որևէ բացահայտման թափեր կարիք չի լինելու։ Կհաջողի արդյոք, այսպես իրենք այո շատ բաց են իրենց այսպիսի գործողություններում, ձեր կարծիքով սա ամենաթողության դրսևորում է, պարոն Մարգարյան, ամեն դեպքում իրենք ինչ ուզել են այս ընթացքում արել են և որևէ, այսպես ասենք, խոչընդոտի չեն առերեսվել։ Խոչընդոտի չեն առաջացել հանդիպել, որովհետև ասում եմ, այդպես էլ չեմ երկործում ձեզ, գիտեք, հենց այդ մի քանի պարագաները, որ ես ձեզ համար նշեցի, դրանք խոչընդոտներ էին, որ իրենք հանդիպեցին իրենց հանդարտակությունների դիմաց, ասենք Գագիկ Ջանգիրյանի հարցում, այդ հայտնի օրենքի հարցում, մանդատների հարցում, այդպես էլ չի, որ իրենք բոլոր ոլորտներում կարող են ստանդարտակորեն ինչ-որ բաներ անել և որից հետ դիմություն չլինի։ Բայց այո, շատ բնագավառներում են, նրանք ցապոք ստացի գնում են առաջ և անում են, ասենք այդ բռնությունները, որ գոնե ես ինքս էլ անձամբ ականատես եմ եղել ցույցերի ժամանակ ոստիկանության կողմից արյունականությունները, որ ցուցաբերվեցին, կամ նույն այս Մուրադ Փափազյանի դեպքը, որ երեկ կատարվեց, այո, սրանք բոլորը խոսում են այն մասին, որ դեռ այս մարդիկ ունեն այդ համարձակությունը անել ամեն ինչ, բայց գիտեք, մինչև վերջին, որ դու կարող ես նման ձևաչափով շարունակել, միտեղ վերջնակով հանդիպելու ես խոշնդոտների, ինչպես ասենք մանդատների և մյուս վարձերին հանդիպեցին, և վստահ եմ, որ բոլոր բնակավարներում են այդ արգելքներին գնալով հանդիպելու են։ Վերջնակով մասամբ նաև այդ արգելքները կապված են մեզանից, ասենք այնպես չի, որ մենք ձեռքներս պիտի ծալած նստենք և մտածենք, որ ինքնըստինքյան իրենք խոչընդոտներին հանդիպում։ Այդ արգելքները, այդ խոչընդոտները նաև պետք է ստեղծի հասարակության միջոցով, նաև զանգվածային դրատապամիջոցների ու կատարվող բացահայտումների միջոցով, հասարակական կազմակերպությունների միջոցով կատարվող բացահայտումների միջոցով։ Ես կարծում եմ, նաև ամեն մարդ պետք է իր համար բացատրի դերակատարությունը, ես մի քանի անգամ եմ ասել, և փորձի ինքը իր համար բացատրած դերակատարությամբ դերակատարությունը ճիշտ իրականացնել։ Ես որպես սփյուռքահայ ինձ համար մի բան եմ բացատրել, որ ինչ պետք է անեմ, այդ շրջագծում իմ պայքարը ստանում եմ։ Կարծում եմ, յուրաքանչյուր մարդ պետք է փորձի նույն ձևաչափով առաջ գնալ, լրագրող, ես իհարկե հասարակական գործիչ, իր ձևաչափը ճշտի պայքարի և իր ձևաչափով փորձի գնալ հասնել ուրեմն այդ նպատակներին։ Ի դեպ, Մուրադ Փափազյանի հարցով ես մի բան եմ ուզում անպայման հիշեցնել, կարծում եմ շատ շատ կարևոր հանգամանք է սա, նաև մի տեսակ սփյուռքահայերի մոտ վախուս հարցապ տարածելու միտում ունի այս իշխանությունը, որտեղ իրանք գիտեն, որ շատ շուտով հայ-թրքական հարաբերությունների դեպքում, եթե բացահայտումներ լինեն, հավանաբար Սփյուռքում ինչ-որ ըմբոստության ալիք է բարձրանալու իրենց դեմ, եւ դրանից մենք մտահոգ են, բայց փոխում են ինչ-որ կերպով ստանձել այդ ալիքը։ Ես ուղղակի հետաքրքիր բան պատմեմ ձեզ, ուրեմն այստեղ մենք ցույցեր որ ունենում ենք Լոս Անջելեսում հիպատոսանի դիմաց, մի ինտերնետից մեկը մտեցավ ինձ, եւ այստեղ ասաց, որ գիտես ինչու մարդիկ չեն գալի, ասացի ինչու, ասացի, որ որոշ ճանաչներ այսպեսի լուր են տարածել հասարակության մեջ, այստեղ Լոս Անջելեսում, որ հիպատոսանի մեջից լուսանկարում են ձեզ, ձեր պատկերներ արձանագրվում է, և վաղը, եթե դուք ուզնակ մուտք գործեք Հայաստան, այս ցույցերի մասնակցություն ունենալու պատճառով դուք կարող եք արգելքների հանդիպեք։ Սա մոտարապես ինձ մեկ ոտաբերս, եթե չենք կարող ապրիլի վերջին կամ մայիսին եղած խոսակցություն է։ Եվ հիմա կարծես թե այդ երբությունը այդ բարեկամը սա սխալ էլ չէր ասում, ասենք այդ իրականացումը, և ցավոք և իրանք փորձում են նաև դրան բարձրաձայնելով այդ վախը սարսափը տարածել սփյուռքահայերի մոտ, և հատկապես նրանց մոտ, ովքեր Սփյուռքում են ապրում կամ Հայաստանի քաղաքացի են, խնդիրներ ունեն Հայաստան այցելությունների հետ, նրանց հեռու պահելու նման հարցումների մասնակցելուց, լրացնելու։ Գիտեք, ես ասում եմ, մենք պիտի մեր պայքարը շարունակենք, չտրվենք այս ծադրակներին, որպեսզի կարողանանք շուտ արդյունքի հասնել։ Ցավալի հերթական, ասես ասենք, իրողությանը երեք ականատես եղան, այն զորամասերից մեկում զինվորիդի էր հայտնաբերվել, նախնական վարկածով ինքնաձգից ինքն իրեն է, ասես ասենք, դրակել, խնդրեմ ձեր կարծիքը բանակում իրավունքներով հետ կապված։ Ես ցանգամարտային տանոթ եմ իրականության մեջ, մենք լուրին տանոթացա, որ մենք զոհանք ունեցել նաև ցահմանում, բայց հիմա ինչ եթե ինչ անգամակտով էլ որ եղած լինի, դա ցավալի է, եթե ասենք ճշտամուկ կրակմովից կրակոս լինի, դա մեկ այլ դիտանկյունից կարելի է նայել, շատ բնականաբար այդ անվտանգությունը, որ իրենք խոստանում էին, խաղաղությունը, որ խոստանում էին, բոլորիս համար պարզ է, որ դա իրականություն դարձող մի բան չէ այս իշխանությունների օրոք,
În բացի այդ դեպքից մենք բազմաթիվ օրինակներ գոնե հենց վերջին 1 տարվա ընթացքում ընտրություններից հետո ունեցել ենք, լավ կլինի մեր վիճակագրական տվյալներ հանվի եւ ցույց տվի ժողովրդին, որ իրենց կատարած այդ 680.000 հոգու, որ ձայն տվեցին ԿՊ-ին հանուն խաղաղության, հանուն ապագայի, դրանց արկերի արծեր դրվի, որ իրենց հոստատած ապագան, իրենց տված ձայների արդյունքը եղել է այս քանակությամբ զոհերը միայն 1 տարվա ընթացքում եւ հայմատություն հասկացի գոնե նախորդ տարիների, եթե ասենք այսօր 1 տարվա ընթացքում ինչ իրավիճակում են կանգնել։ Բայց նաև եթե մյուս դիտանկյունից նայենք, ասենք եթե ինքնասպանության փորձ լինի, դա նաև ցավալի երևույթ է, եթե հիշեք ժամանակին Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմակիցները, ընդդիմադիրները նախքին իշխանություններին մեղադրում էին բանակում ստեղծված իրավիճակի կապակցությամբ, ժամանակին ինքնասպանություններ էին լինում, հանցագործություններ էին լինում, անընդհատ, այսպես ասած, մեղադրանքից տլակ ուղղում էին նախքին գեներալիտետի եւ բանակի կողմը, որ նրանք թերացումներ ունեն բանակում տիրող իրավիճակի պատճառով է։ Իրանք խոստացել էին, որ նոր բանակ են կառուցում, նոր վարակի բանակ են ստեղծում, բայց հիմա տեսնում ենք, եթե նաև ինքնասպանության փորձեր լինի, որ նաև հանցագործությունների ձևով փորձեր եղել են վերջին շրջանում Կրակոսնելյար վրա, դա նաև խոստում է այն մասին, որ ներքին առումով այդ մարդիկ ձախողել են բանակաշինության հարցում, բանակում առողջ մտնոլորտ ստեղծելու հարցում, եւ մենք երկու կողմից ցավոք դրվել հայտնվել ենք ծանր վիճակում, թե արտաքին առումով, թե ներքին առումով։ Ինչպես գիտեք, նաև մեկ շաբաթ առաջ էր տեղի ունեցել Խաչիկյուղից առևանգել էին 60-ամյա մեր հայրենակցին, հետո վերադարձրել։ Սա ինչի, չգիտեք, որ բանաձևի մեջ է տեղավորվում, խաղաղության, պատերազմի։ Սա ուղղակի չբացահայտված պատերազմ է, գիտեք, մենք ոչ մի անգամ խաղաղության մեջ չենք եղել։ Հիմա միս ժամանակավոր հրադադար է հաստատվել, ինչ որ պայմանների ներքո մայիսի նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականի, բայց իրականում այդ պատերազմը ցավոք դրտի գնում է, եթե Ստամբուլ կողմից այդ սանդարտակությունները մեր դեմ կատարվում է։ Պատերազմի ընթացքում էլի մեր դիմադրություն մեր կողմից ցուցաբերվում էր վերջնաշխում, մենք դիմադրում ենք, ինչ որ արձագանքներ լինում էին, բայց նոյեմբերին հետո մենք լրիվորեն եղել ենք պատմողական դրության մեջ եւ անընդհատ մեր կոմից եղել է դիտում, անընդհատ մեր կոմից եղել է նախանջ, որովհետեւ համարժեք պատասխան չի տրվել Ադրբեջանի կողմին, եւ միշտ այն ժամանակ, երբ մենք համարժեք չենք պատասխանում, շատ բնական է, որ նրանք լկտիաբար փորձել են ամեն օր մետր-մետր, կիլոմետր-կիլոմետր առաջ գալ, վախուստ հասած ստեղծելու մտոլոր ստեղծելով սկսամալա բնակներին փորձել այնպես անել, որ նրանք թողնեն լքեն այդ տարածքները։ Երբ որ ամայի է դառնում, հետո իշխանությունների ապստատ ավելի հեշտ ասել, որ լավ, գայիք, մնայիք, պահեիք, թողելեք, գնացելեք, մենք էլ հանձնում ենք Թեստամուն։ Գիտեք, այս ամբողջը նույն ծրագրի շրջագծում է իրականացվում, ինչ որ տարածքներ պետք է հանձնվեն, ինչ որ սահմանագրման, սահմանադրման արդյունքում, մենք հստակ տարածքային կորուստ ենք ունենալու։ Մի կողմից Թեստամին է առաջ գալիս, որ իրականացնում է իր ներկայությունը այդ տարածքներում, մի կողմից մեր իշխանություններն են լռում այդ կապակցությամբ։ Եվ ցավոք դրտի, այո, այս թակուն ոչ բացահայտ պատերազմը մեր դեմ գնում է մինչև այն երկրորդ կապիտուլացիա, որ հույսով եմ, որ տեղի չի ունենալ։ Եվ ինչ ունի այս փուլում անելու դիմադրության շարժումը։ Ես կարծում եմ դիմադրության շարժում իր աշխատանքը տանում է, թեև ասենք մինչև հունիսի հուլիսի կեսերը, հուլիսի սկիզբը, որ այդ հարավակները կային Ֆրանսիայի հրապարակում, հարավակների ձևաչափով է ավելի շատ ամենօրյա կերպով, բայց ես կարծում եմ դրանից հետո նաև իրենց պայքարը, այսօր դիմադրության ստարման պայքարը շարունակվում է մեկ այլ շտերտի վրա, որը գուցե մենք նաև նկատելի չեք ից առաջ էլ բացատրեցի, հարավակները էլ հաճախակի չեն, երբեմն են լինում, եթե չեմ սխալվում, մեկ արդեն այսօր է լինել, եթե չեմ սխալվում, ուրեմն այդ պայքարը շարունակվում է, բայց դիմադրության շարժումը ես կարծում եմ նաև աջակցության կարիք ունի, այսինքն այնպես չի, որ մենք պետք է քիչ առաջ էլ ասեցի դեպքը ցանած նստենք տներում եւ մտածենք Իշխան Սաղաթելյանը, ես ինձ գիտեմ Ռոբերտ Քոչարյանը, Սերգեյ Սարգսյանը, Հայկ Մամիջանյանը մեր փոխարեն ինչ որ բան են անելու, Նիկոլին հեռացել են ու վերջում մենք պիտի գանք մենակ հրաապարակ, բարենք ու ուրախանանք, որ Նիկոլը հեռացել է։ Դա յուրաքանչյուր հայնասեր հայի պարտականությունն է, սկսած Հայաստանից մինչև Սյուրք, մինչև Արցախ, որպեսզի ասեցի պի պայքարի ձևաչափ իր համար որոշվի եւ պայքարը տանի այս իշխանությանը։ Իսկ դիմադրության շարժումը այսպես շատերի համար դիմադրության շարժումը դարձել է ամփոփել է մի քանի գլխավոր դեմքերի մեջ, ասենք Իշխան Սաղաթելյան, նրանք որոնք այսպես միշտ բեմի վրա են, նրանք տեսնում ենք եւ այնպեսի տպավորություն է, որ նրանք են, որ պետք է մի բան կատարեն, բայց դիմադրության շարժումը նաեւ ես եմ, դիմադրության շարժումը նաեւ դուք եք, ըստ Սյուրքում ապրող յուրաքանչյուր քաղաքացին է, Հայաստանում ապրող յուրաքանչյուր քաղաքացին է,
Եթե պիտի փորձել այդ զարթոնքը, այդ արտածումը ստեղծել հասարակության մեջ ամեն օր, եթե մեզանից յուրաքանչյուրը փորձի 1-2 հոգու այդ շփման մեջ մտել, բացահայտել, փաստերով խոսել, դժվար աշխատանք է, գիտեմ, գուցե չգիտեմ երբ կարող է արդյունքի անցնել, բայց այնուամենայնիվ չպետք է հոգնել, չպետք է հիասթափել, պայքարը կարծում եմ ճիշտ արնակել, եւ դիվանդության շարժումը դա անում է, գոնե ղեկավարության մակարդակով այդ պայքարը փորձում են տանել, եւ ես կարծում եմ մինչեւ հիմա որոշակի հաջողություններ ունեցել։ Շնորհակալություն, պարոն Մարկարյան, սփյուռքը այս ամեն անգամ ամեն մեր զրույցից պետք է անպայման միատել սփյուռքին անդրադառնալ, սփյուռքը ինչ անելիք ունի եւ տրամադրություններն այդտեղ ինչպես է։ Սուրքի արդյունքի դառնալ խոսեցի մասին, ես կարծում այս հարցում սուրքը ճապազած մեծ անելիք ունի, գիտեք, հատկապես այս դեպքը, որ Մուրադ Փափազյանի հետ պատահեց, կարող է վաղը պատահել, ինձ հետ կարող է վաղը պատահել, ցանկացած սուրքի հետ օփորշումը Հայաստան մոտ գործել, նույն արգելքին հանդիպել, նույն խնդրին հանդիպել։ Ես գիտեմ, որ իմ ընկերներից, որ այստեղ մեր պայքարին մասնակցում էին, նույն նախկին այդ հայրենիք քրականացող օրենքի շրջակցում իրենցեմ քրական գործերին հարուցվել, եւ եթե Հայաստան մոտ գործերին հավանաբար հենց օտարականում իրենց կանանավորելու էին, քանի որ Հայաստանի քաղաքացիներ էին։ Բայց նրանք, որ քաղաքացի չեն, հավանաբար այդքան հեշտ նրանցեմ քրական գործեր հարուցնելը հնարավոր չէ, կարելի այսինքն Մուրադ Փափազյանի ձևաչափով նրանց անցանկալի հանց հայտարել եւ հենց օտարականից նրանց վերադարձնել։ Բայց ես կարծում եմ, մենք չպետք է տրվենք այդ ամբողջ քարոշտանը, որ տարվում է իշխանությունների կողմից, ըստ Սփյուռքի ասելիքն ունի, հատկապես հայցը, եթե նույնիսկ ասենք Արցախի կամ ներքին հարցերի հարցով մեկ-մեկիչ գուցե մեր դերակատարությունը երկրորդական լինի, արդյունավետ այցերկական հարաբերությունների հարցով ըստ Սփյուռքը ունի իր որոշակի եւ հիմնական ասելիքը։ Ըստ Սփյուռքը ցեղասպանության իրավահաջորդներն են, ժառանգորդներն են, ուղղակիորեն նրանց պապերն են, ոգքերի ցեղասպանության են ենթարկվել։ Ու ես ճամարին տեսալ տարօրինակ է այն դրությունը, որ այսօր գոյություն ունի։ Զարմանում եմ, ինչպես կարելի է մարդիկ համոզվեն, որ Նիկոլ Փաշինյանը իրենց պապերի արյան վրայից քայլելով գնա դեպի թուրք-թայերական հարաբերությունների հաշվետու, առանց այն, որ թուրքական իշխանությունների կողմից ճիշտ եւ համարժեք գնահատական տրված լինի այդ պատմական իրողությունը, ներողություն առնվազն զգտում արտահայտած լինեն, առնվազն փորձ կատարած լինեն ինչ որ կերպով այդ ամեն ինչը վերականգնել։ Օրինակ նման նմուշներ շատ են եղել պատմության մեջ, հրյաների պատմությունը, Հոլոկոստ, Գերմանիա, բայց գիտեք, նրանք անցում կատարեցին, որտեղ կարող էր Գերմանիան մի փուլում ընդունեց իր գործած հանցագործությունը, հանցագործության մեղադրյալները պատժվեցին, մինչև այսօր որևիցե մեկը չի համարձակվում, ասենք հրյաների ցեղասպանության դեմ, որևիցե խոսք ասել եւ քրականացված է այդ հարցը մեջումը։ Բայց մեր դեպքում քաղաքացի մեր իշխանությունները ովքեր պետք է լինեն դրա պատասխանատու, պետք է հետապնդեն, բացահայտորեն հրաժարվել են այդ հարցից, դա թողել են Սփյուռքին, եւ հիմա Սփյուռքը ցավալի ծառայեցածում շատ ծանր վիճակի մեջ է հայտնված, քանի որ միջև այդ ժամանակ երբ Հայաստանը պետականություն ունի, ասենք 1991 թվականը, արդեն շատ հարմար է, Հայդատներ այդ աշխատանքը առաջ տանում, պետականություն չկար, եւ Հայդատին ընդունում էին որպես հայ ժողովրդի ներկայացուցիչ այդ ուղությամբ։ Բայց այն օրվանից երբ Հայաստանի պետականությունը կար, այդ պարտականության մեկ մաս Հայաստանի պետականությունը վերցրեց, ու հիմա միանգամից դրանից հրաժարվելը միջազգային առումով չափազանց մեծ պարտություն եւ թույլատուր է մեր հայ դատի աշխատակների համար։ Դու պատկերացրեք մեր հայ դատի աշխատակիցների կամ ակտիվիստների իրավիճակը, երբ մի փաթեթ են վերցնում, գնում են ասենք եվրոպական մի խորհրդարան, միշտ որ երկրի խորհրդարան ցեղասպանության պահանջատիրության հարցով, ու հետո իրենց ասեն ձեր պետությունը, որ պետք է պահանջատեր լինի հրաժարվել, օրինակ դուք էստեղ ինչ եք ուզում ասել, միտեք մենք հայտնվում ենք ծաղերի վիճակի մեջ եւ մեր աշխատանքը չափազանց բարդանում է։ Բայց կարծում եմ, ուստի պիտի հուսահատվի, չպիտի հաստատել, ու Սփյուռքը նաև ունի իր ասելիքը, հենց այնպես որ 2009 թվականին պրոտոկոլների արձանագրումից հետո Սփյուռքը միաձայն ոչքի կանգնեց, եւ բացի այն, որ նախապայմաններն էին, որ ֆուրցան դրեց եւ կասեցեց այդ գործընթացը եւ չեղավ առաջ տանել, ես կարծում եմ այդ օրերին նաեւ Սփյուռքից եղած բողոքները մեծ դրակատարություն ունեցան այդ գործընթացը կասեցնելու հարցում, այսօր նաեւ Սփյուռքը կարող է այս գործընթացը կանգնեցնել, եթե դիտակցեն, որ այն ամեն ինչը, որ կատարվում է, իսկապես վտանգ է մեր ամբողջ մեր պետականության դեմ, վտանգ է մեր պատմության դեմ, եւ մենք պարտավոր ենք նաեւ պետել կանգնել մեր պատմությանը, սա եթե ցանկանում ենք աշխարհը մեզ հարգի, առաջինը մենք պետք է մեզ հարգենք, եթե ցանկանում ենք աշխարհը հարգի մեր պետությունը, պատմությունը, առաջինը մենք ենք, որ պետք է մեր պատմությունը հարգենք, եւ այդ պատմության հարգանքը նաեւ պետք է սկսվի բրուքից եւ յուրաքանչյուր սյուրքահայ իր պատականությունը պիտի զգա պայքարել այս իշխանությունների տարաբարած այդ ներկայքը։ Ունի այդ դիտակցումը Սփյուռքը։ Հիշում եք ամեն դեպքում ազդի լինենք 2018-ին ինչպես Սփյուռքը, այսպես ասենք, իր խոսուն
գործողություններով նպաստեց իշխանապողությանը կամ հեղափոխությանը, այսօր այդ գիտակցումը ունի, թե ինչի է առաջ է կանգնած հայրենիքը։ Ես համաձայն չեմ, որ ամբողջը սփյուռքն է աջակցել ուրեմն իշխանապողության, այո, որոշ հատված, ինչպես նաև Հայաստանը նաև սփյուռքում այդ կեղծ ոգևորությունը ապրեցին, հարուստական այդ միջոցների արդյունքում, որոնք տարվում են այդ օրերին, բայց նաև եղել են իմ նման մարդիկ եւ վստահ որ քիչ չեն եղել, որ առաջօրվանից հիասթափություն են ապրել եւ քաղաքված չեն եղել դրան, եւ չեն աջակցել դրան։ Այսօր նույն իրավիճակն է տիրում, գիտեք, ցավոք ստացի այդ իշխանությունները առաջին օրվանից եւ եկալ իշխանության սուրքը ծիրախում ծիրախավորեցին, քանի որ գիտեին այդտեղից իրենց շատ լուրջ վտանգ է սպասվում։ 2010 թվականին երբ սուրքի նախարարությունը կազմալուծեցին, ամբողջ այս նպատակը դա էր, փոխայինեցին սուրքի գործերի հանձնակատարով, եւ մենք տեսանք դրա արդյունքը՝ եղավ սուրքում խիստ պարակտող պարակտում ստեղծելը, սկսած հասարակությունից մինչև նույնիսկ ավանդական կառույցների մեջ պարակտում ստեղծելը, դա բոլոր այս իշխանությունների վարած միտումնավոր քաղաքականության արդյունքն է եղել։ Ամենտեղ կարելի է տեսնել այս իշխանությունների մատնահետքը, մատնահետքը նրանք են արել այս պարակտումը, նրանց ցավոք ստեղծի որոշ տեղերում հաջողել է։ Բայց նաև ես վստահ եմ, դա կան համայնքներ այդ մեր սփյուռքում, որոնք միատար են, միացական են։ Ես վստահ եմ, օրինակ Իրանը, Լիբանանը, Սիրիան այն համայնքներ են, որտեղ չի կարողացել ներթափանցել այս իշխանությունը այդ պարակտումը, որ ասենք ստեղծել է, ասենք Միացյալ Նահանգներում, ես չի հաջողվել դա անել։ Եվրոպայում փորձել են իրենց համար փոքր-փոքր համայնքներ ձևավորել, նոր համայնքներ դրան սփյուռք կոչել, որոնք սփյուռքն են իրականության մեջ, իրենց կողմից ստեղծված կերպ սփյուռք են, որոնք պաշտպանում են Նիկոլ Փաշտյանին։ Հետևաբար ես կարծում եմ, այո, նրանք այդ պարակտումը ստեղծել են, բայց սփյուռքի այն կարևոր գիտակից եւ մտավորական խավը ես կարծում եմ գիտակցում է, ինչ է տեղ ունենում, եւ ես հույս ունեմ, որ մենք շուտով այս շարժվանականատեսը կլինենք նաեւ սփյուռքի կողմից, եւ ես կարծում եմ, որ այդ Մուրադ Խաչանյանի դանդեպ եղած այդ վերաբերմունքը իր արձական կունենա սփյուռքում։ Կարծում եմ սպասենք առաջիկա օրերին, ես կարծում եմ ինչ-որ աշխատանքներ լինելու են սփյուռքում։ Շնորհակալ եմ, պարոն Մարկարյան, որ չմերժեցիք զրույցի իմ առաջարկը։ Ես եմ շնորհակալ։